Окнел стартапнерин гетнел мечотснер нахагатцери ев гагапарнери ираканатсман хамар. Севан стартап самити гелхавор арантснахат кутюннерице. Конверс банки маснак тютюна самитин патаханче. Каревурен хамарум норараракан матацелакерпе норанор лутюннери нердрума тантесутян меч. Айстари конверс банко хованаворум евадяк тумер севан стартап самитин. Портер банки нахадзернутяп неркаецвелен наев финтех волортум стартапнер. Лавагуйне матахагатсман ираканатсман хамар финансакан аджак тютюне статцел банкиц. Жюри ворошмам финтех волортум хахтор ճանաչվել հիմնարկ ընկերությունը, այն առաջարկում է օնլայն հարթակ աշխատավարձի և դրա հաշվարկի հետ կապված կադրային գործի ավտոմատացման համար։ Ըստ էության կավտոմատացնի այդ գործընթացի մեջ արկա ռուտինան և թղթաբանության գեներացումը, ստեղծելով ժամանակ, որպիսի մասնագետները զբաղվեն ստեղծագործ աշխատանքով, վերլուծություններով և մատակարարելով ղեկավարությանը տվյալները, որպիսի ղեկավարությունը որոշում ընդունի։ Հաղթող ընկերությունը առաջին հերթին շատ լավ ներկայացրեց իր գաղափարը, շատ լավ ներկայացրեց շուկան, ինչպես նա պատրաստվում մտնել, ինչպես նա որտեղ է կիրառել իր լուծումը։ Ինձ թվում է դա ամենակարևորն էր ինվեստոր գրավելու համար։ Սամիթի օրերին դրամի կանխիկ շրջանառությունը տարածքում սահմանափակված էր։ Գործարքներն իրականացվում էին բացառապես վճարային քարտերով։ Ինչն ապահովելու համար տաղավարներում տեղադրվել էին Կոնվերս բանկի POS տերմինալներ։ Տարածքում տեղադրված է Կոնվերս բանկի տաղավարը, որտեղ մասնակիցները, հյուրերը կարող են աջակցություն և խորհրդատվություն ստանալ ծառայությունների վերաբերյալ, ինչպես նաև ստանալ վճարային քարտեր տարածքում օգտագործելու համար։ Եվ ոչ միայն տարածքում, այլ նաև քարտերը օգտագործելի են նաև այս տարածքից դուրս։ Կոնվերս բանկի աջակցությունը ստարտափներին այս նախաձեռնությանը մասնակցելով չի եզրափակվելու։ Բանկը նախատեսում է մոտապագայում ներդրումներ կատարել այդ ոլորտում։ Այսօր շատ հետաքրքիր առաջարկներ, շատ հետաքրքիր մտքեր կային, որ հնարավոր է կյանքի կոչել։ Կոնվերս բանկը պատրաստ է քննարկել ու իրականացնել առանձին նախագծեր ֆինտեխ ընկերությունների հետ, ստեղծելով համատեղ պրոդուկտներ և ծառայություններ։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։